քաղաքական առաջնորդ եք ուզում տեսնել Հայաստանում հաջորդ այս ընտրություններից հետո։ Միայն պարոն Քոչարյան։ Ինքը այն առաջնորդն է, որը պետք է Հայաստանը ոտի կանգնեցնի։ Գյուղական պայմաններում այսօր մարդիկ չեն կարող քարը քարի վրա դնեն, բայց այնքան հարկեր են դրել մարդկանց վրան, այսօր ես ինքը շինարար եմ, բայց մարդիկ ռիսկ չեն անում, որ ասենք էտան շինարարություն անեն։ Ինչի համար, որովհետև մարդկանցից փող են ուզում։ Մեր սիրելի Քոչարյանին ձայն տանք, դրա համար ենք եկել։ Էս թուրքից պրծնենք մենք։ Ես 50 տարվա ագրոնոմ եմ, բայց ասենց տականք մենք չենք տեսել։ Էս երկիրը ինչ վիճակի հասցրեց։ Ռոբերտ Քոչարյանը կյանք անտած մարդ է, Ղարաբաղի հերոս է, որը Ալիևից կարող է մի հատ գլխին խփի, ոչ թե էս դրա նման չոքի վրով վախցնի։ Իրա տարիներին լավ ապրել ենք, անհոգ, հանգիստ քնել ենք։ Մեր երեխաները հանգիստ դուրս են եկել, դուրսում խաղացել։ Էս ինչի նման է։ Վախում ես բերանդ բացես մեկին, ասես, էս մեկի ժամանակ լավ ենք ապրալ։ Փաշինյանը ի՞նչ է։ Ցավդ տանի։ Ի՞նչ է։ Մարդասպան չի։ Հա։ Այնքան հղի կանայք բլոկադայի ժամանակ 1000 անգամ կներեք, այնքան հղի կանայք իրենց երեխեքին կորցրին ուտելիքի պատճառով, մթերքի պատճառով, որ չկար մթերք։ Քոչարյանը լիներ, այդպես կլիներ։ Դու 9 ամիս փակ պահել ես, չես թողել մի կիլո պեսոկ մտնի քաղաք, գոնե երեխաների։ Երեխաները մի կոնֆետը որ տեսնում են, այդ դա պիտի տեսնեն, որ մեր ցավը զգան։ Առաջ որ ես Ռուսաստան դե միջև եմ ել, եկել եմ հատուկ սրա համար, ընտրությունների համար եմ եկել։ Բանը։ Առաջ որ մտնում էինք խանութ, որ թուրքը խանութ չէր, խանութներ թողում ռուսիներ կայնեցնեմ, մեր կայնի հայերը մտանը։ Բայց հիմի արդեն մեր հայերը այն ձևի հասցրեց Նիկոլը մեզի պատվազուր կարել, որ մեր հայերը մտնում են, էս տեսնում են էդի խանութ ա թուրքի, ասում են արա թուրքի խանութ ա։ Թեկուզ իրան էժաննոց ամեն ինչը պետք է առնելու, չի մտնում։ Թուրքի խանութ ա, ոնց կրաս մտնես, թուրքը քեզ ինչ կանի։ Չեն մտնում, բայց առաջ իրանք ռեստորանի մեջ սեղանը թողում, փախնում էին, ասում էին հայերը մտան, հայերն եկան։ Ինչու եք սատարում Հայաստան Դաշնության։ Որովհետև մուժիկ անտեղ։ Երևի քաղաքական թիմերից, եթե չասենք միակը, բայց միակներից մին է, որ ժողովրդի համախմբությունը, հայ ազգի համախմբությունն է խորհրդանշում։ Եվ իր արարքով հիմնականում իր գործունեությամբ, իր անցած ուղիով վստահություն է ներշնչում։ Սպասելիքները շատ-շատ են։ Մասնավորապես, որ պրծնենք մեր վարչապետից։ Տեսել ենք Հայաստան դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանի կատարած աշխատանքները 10 տարվա եւ դրա համար էլ անալիզ անելով բոլորս միամուր սատարենք Հայաստան դաշինքին։ Էսքան անցավ 70 տարեկան մարդ եմ։ Գոյնա հմի ազգին փրկություն են, մեկ էլ երկրին աշխարհին խաղաղություն անի։ Մեր զոհերն էլ չմոռանանք։ Այսօր նրանց այրուն էսքան որ մնացել ենք, նրանց շնորհք ենք մնացել։ Օսմանցունը գերի չեղնիկ։ Ինչ հույսեր են կապում, չենք ուրեմն ուզում թուրքերեն խոսանք, ստախոս չենք ուզում։ Ուզում ենք մի քիչ խիստ առաջնորդ լինի։ Ես մի ֆրազա եմ հիշում, մի նախադասություն եմ հիշում նրա Եվրոպայի խորհրդից, ինքը գիտեք ինչ ասեց. Нагорный Карабах никогда не был в составе Азербайджана։ Այ դրա համար կարելի է այս մարդուն հարգել։ Այ դրա համար հպարտ կանգնած այ Եվրոխորհուրդ պատկերացնում եք։ Իսկ ՄԱԿ-ի խորհրդում նա, հիմա չեմ կարող ոչինչ ասել իրա բառերից, ոչինչ։ ՄԱԿ-ի խորհրդում էլ ավելի ուժեղ ա եղել իրա ելույթը։ Բա դու խոսել չգիտես, գնում ես ավելորդ բաներ չեմ ուզում խոսեմ, աղջիկ ջան։ Ակնկալիք ունենք, որ ղեկավարը սուտ չխոսա, չասի մի բան, անի մի ուրիշ բան։ Քոչարյանի ոչ մի խոսք անարդյունք չի մնացել, միշտ ինքը իր խոսքի տերն է եղել ու ամենաառաջինը դեմ ենք, որ Հայաստանը թուրքերով լցվի։ Ռոբերտ Քոչարյանին գիտեմ որպես հզոր ղեկավար, որպես առաջնորդ։ Քոչարյանի նախագահության տարիներ շատ բան եմ հիշում։ Օրինակ մեր հաղթանակը Արցախի, ճիշտ է, հաղթանակը նաև ինքը նախագահ էր, բայց նաև մեր հայորդիների, մեր զինվորների, այն որ ամրակուռ բանակ ունեինք, այն որ ոգի ունեինք շատ ուժեղ և ծնկաչոք չէինք իհարկե։ Զոհեր ունեցանք, բայց այդ զոհերը հայրենիք փրկեցին։ Այսօր չգիտեմ ինչի ենք գնում։ Հետո Հայաստանը, Ռոբերտ Քոչարյանը երբ եկավ արդեն Հայաստանում երկրորդ նախագահ, իմ կարծիքով, երևի ինձ հետ համաձայն կլինեն շատերը, որ Հայաստանի համար էլ շատ-շատ բաներ արեց, առանց լույս, առանց ջուր, առանց գազ։ Հիշենք այդ տարիները, ինչերի մեջով անցանք ու ոտքի կանգնեցրեց։ Դե իր վախտով լավ եմ ապրի, հիմա չէ։ Հայաստանի գոյության խնդիրն է եւ բնականաբար պետք է լինի ուժեղ առաջնորդ, ուժեղ մարդ, փորձառու մարդ, որ իր կյանքում արդեն ապացուցել է, որ ինքը հզոր անձնավորություն է, այդպիսի անձնավորություն մեր համար Ռոբերտ Քոչարյանն է, որը միակ ժամանակահատված է, երբ Հայաստանում եւ տնտեսական, եւ բոլոր առումներով աճ սկսվեց հենց Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք, հատկապես նախագահության երկրորդ փուլում, երբ տնտեսության թռիչքային աճ սկսվեց։ Ես ինքս մինչև Ռոբերտ Քոչարյանի նախագահ դառնալ աշխատել եմ պետական համակարգում, ամիսներով չնչին աշտավարս ամիսներով չէին ստանում, բուժքույրերը չէին ստանում, մանկավարժները, պետական համակարգում չկար։ Իր ժամանակ, մի քանի ամսում կարճ ժամանակահատվածում այդ բոլոր պարտքերը պետության բնակչությանը մարվեց, դրանից հետո արդեն սկսվեց տնտեսական մեծ աճ, թոշակների բարձրացում, աշխատավարձերի հետևողականորեն պարբերաբար բարձրացում, մթնոլորտի, ընդհանուր հասարակական մթնոլորտի առողջացում եւ հայ ժողովրդի համար շատ շատ կարեւոր մի հանգամանք՝ Հայաստանը դարձավ ուժեղ երկիր։